Israël. Yet qui caro de sorton Hartanaki. Luz paros nen instalis Kul pampushne Akanjis taksharachu Nachnyats parko Dashtem besichnu yemaira da sur pagot ki obnutyam mer artsakhu vosokhite martanchu հաջորդի զավակներից մեկը, որ անմնացոր Ղարաբաղում, այդ թել կրակի տեղում, իրեն կրծքով կրկնում եմ պաշտպանեց իր ժողովրդի պատիվը և անմնացոր նա կատարեց այն բոլորը, ինչ մեր ժողովուրդն է պահանջում. Սիրելի Սամվել, բոլորը պիտի հիշեն քո քաղցր հիշատակը, Եվ պիտի մնա, որքան մեր երակների մեջ մղում է Հայոց արյունը, թող այդ ձևով էլ սիրելիներ, ճշմարտապես բոլորը, ով որտեղ է, Սամվելի նման ծառայեն իրենց տեղերում և պատիվ ու փառք բերեն Հայոց ընտանիքին, մեր ժողովրդին, Աստված խաղաղություն պարգևի,
مخیتارواز از گاگ ور آمبارت می جاگورد ایر هرگان که ترک مادو تلو ایسور آمبارت آبویان کاکی شورج آیو یه هیراوی ارژانیه سانویل ورویتیم نا کرکنومم آن منا چورت تویچ ایر کان که حیرنی کی همار سیلی سانویل دو گناز باروف دو مزت پیدی آفرس ورکان منک آپرو منک استواز ورمی